Գարունը փռել է իր բազմաբույր ու բազմագույն թևերը մեր քաղաքի վրա։ Երեխաների համար շատ սիրված եղանակն է այն, բայց այնուամենայնիվ այս ամենի հետ կա մեկ խնդիր. Նրանք չունեն իրենց հանգիստ վայելելու հարմար տեղ։ Չգիտեմ, առաջ մեր ժամանակներում լավ էր դուսը, բակը, խաղում էին երեխաները, տարբեր խաղեր մեր մանուկ հասակից ինչ էին խաղում, ուտնախոտնիկ էր, կլաս էր, ռեզիններով էին աղջիկները խաղում եւ այլն եւ այլն։ Հիմա դրանք ամեն ինչ վերջացել է, մեր այս այգիներն էլ քանդված են, ոչ երեխաներին հաճելի տեղ կա, որ տանես, ուղեկցես, երեխաները ժամանակ անցկացնեն, ոչ էլ պաղպաղակ ուտելու տեղ, ճիշտն ասած փողոցներում էլ վաճառում են, դա էլ մի քիչ հակահիգենիկ է այս վիրուսների, այս եղանակի պատճառով։ Ընդհանրապես մենք իմ հայրական կողմի տները նոր աշենում են, ասենք այնտեղ կա փոքրիկ խաղահրապարակ, այնտեղ են երեխաները խաղում, այստեղ ներքևը քանդված է, մեկ էլ որ անցած տարի մի քիչ բարվոք էր վիճակը, այնտեղ հայոց քարտլոսի մոտ, ուրիշ տեղ չունենք մենք շրջանում, բայց հաճելի կլիներ, որ մի քանի տեղ էլի ավելացնեին, ասենք վերևի կողմերից երեխաներին ծնողները չբերեին, հասցնեին մինչև հայոց քարտլոս կամ չգիտեմ ուր։ Նաև կարելի է այսպիսի մի գեղեցիկ քայլ անել, ավելի հնարավորինս արագացնել կլոր լճի կողմի բարեկարգումը, գեղեցկացումը, կարելի է այդտեղ նույնպես այգի, խաղահրապարակ եւ նման շատ ու շատ գեղեցիկ բաներ, ասենք ինչպես ասեմ, վասկի տեղ, հեծանվա վասկի տեղ, երեխաների խաղալու տեղ, կարուսելներ են տարբեր, ասենք կարելի է նույնիսկ այս պաղպաղակի ապարատներից այնտեղ դրվի, այնտեղ էլ երեխաները շատ-շատ են, երկու փողոցի, Նորաշենի եւ այդ Հովսեփյան, այդ Ռուսթավելի բան, այդ կողմերի երեխաներ ավելի շատ են, այնտեղ ավելի շատ կուրախանան, կայցելեն, լիճն էլ գեղեցիկ է, մաքուր է, բնության մեր հրաշքն է։ Վախենում են վիրուսներից, երեխաների դպրոց են գնում, այն մեկը պուճուրը մանկապարտեզ է հաճախում, դրա համար դեռ վաղ է վերցնել պաղպաղակ, որովհետև դեռ սառն է, մի քիչ տաքանա, որ երեխաների առողջությանը վնաս չլինի։ Խանութներում արդեն վաճառվում է մանուկների ամենասիրված պաղպաղակը, սակայն որտեղ է կարելի այն վայելել, դարձել է խնդիր։ Այս տարի մի քիչ ուշ բացվավ եղանակները, արդեն 3-4 օր է ինչ կաշխատենք, բացվել է առաջնու սեզոնը, երեխեքի ուրախությունն է, դարել ենք 4 օր է ինչ կաշխատի, ոչինչ, ասված տա եղանակները միշտ տաք է լին, անպամած եղանակ չէ լի, ժողովրդին լավ դարամադարություն են լի, ուրախ դարամադարություն, մարոշնին օգտակար է, ինչպես սեն լավ է, հովացնեգը ասենք, սովացնեգը եսիմ։ Մեր քաղաքում ակտիվ կերպով իրականանում են հանգստյան գոտիների վերանորոգման աշխատանքները։ Բերենք այստեղ ան, տեսնեք ինչ մոմենտ էլի, բայց որ մի քիչ բան եղնի, ասենք դարոշկա բան, ասկսեն էլի, ով հեչ մեկը չի ուզոր, ասենք մեգեն, էլի անհնարին է, որ մեծ ծախսի հաշվարկ կա այդտեղ, նու խաճավը քիչ-քիչ էլի, խաճավը ասենք մեր 3-4 տարվա մեջ, ինչ-որ են առաջվա դիրք, ինչ-որ սովետի ժամանակ կար ծառներով, բանով, դա հերու ծառները բերեցին, իմաստը մեծ արմ չէ մնացել, սախ բան եղավ, փաչացավ, վերը մաշինան է, վերան էլ է, վերը մալն է, բաները, այդ 100 սաժենից բերածնեն, մեծ սաժենից չէ մնացել, բայց մեր թեթև ասենք ակլանում բանեն են, որ մաշտ այստեղ տիրություն են, ավիսալն տիրություն են, այդ բանը էլ չի կադարվի, հայ մի ես տարի չիտեմ ինչ-որ չեն մետազի, որ ասենք գույնա քանի մատ ծար բերվի, բայց բերվի ու մաշտ նշանակեն, կամ չերես օկախան եսանում, կամ մի չոր ասենք մեր հոգիմ, որը գույնա մեր 3-4 անգամ գա օրը ասենք չթողնե զգուշացնել ժողովրդին, ժողովրդին մաշտ են, չէ, հասկնանք, որ իրանց համար է, գեղեցկությունը, առողջությունը իրանց համար է։ Սիրելի մայրիկներ, տատիկներ ու պապիկներ, երևի թե շատ քիչ է մնացել մեզ ունենալու բարվոք ու հանգստավայրերով հարուստ քաղաք, եկեք զինվենք համբերությամբ ու շատ շուտով ձեր փոքրիկները պաղպաղակը կհամտեսեն կլոր լճի ափին կամ ինչու չէ, նաև քաղաքային այգում։